Վերադարձանք գովածից հետո եւ Արուսը հայտարարությունը շատ կարեւոր։ Հոլիսի 1-ին մեծո ակումբում տեղի կունենա ռեփ կատարող հասարակական գործիչ Ney 374 Դավիթ Աղաջանյանի Ney Messi-ի բարեկորցական համերգը՝ իդեպ կենթանի նվագախմբով։ Համերգի տոմսերից գոյացած այդ ամբողջ գումարը բնականաբար ուղղվելու է բարեկորցական նպատակներին եւ կառուցվելու է workout տիպի մեծ մարզահրապարակ։ Վերջինս կլինի սահմանափակ հնարավորություններով մարդկանց համար հարմարություն ունեցող Հայաստանի առաջին այս տիպի մարզահրապարակն է լինելու։ Ինչպես է հղացել միտքը եւ ինչ անակնկալներ ձեզ կսպասեն համերգի ընթացքում կպատմի մեր այսօրվա հյուրը, նույն ինքը Դավիթ Աղաջանյանը, Ney 374-ը։ Բարի գալուստ։ Բարի լույս ես։ Նախ եկեք հասկանանք ինչ է նշանակում Ney 374։ Դա ինչ է։ Դա իմ բեմական անունն է, որը երևի նույնիսկ 13 տարեկանից ինձ այդպես ասել են Երևանում, Ney։ Ney։ Հա։ Ney նշանակում է ոնց որ անդիմական խոսք, այսպես, հա։ Ոչ է նշանակում, բայց այսպես հակա։ Հակա նույնիսկ, հա։ Անտի։ Այդպեսի մոտավորապես 374 374 դա քողարկված Հայաստան բառն է, մեր կոդն է, հա, որպես ասենք 374 օտարները չեն հասկանում դա ինչ է, բայց մենք գիտենք, որ ասենք լինում ենք արտասահմանում, մեզ զանգում են միշտ 374-ով զանգ գալիս, կամ մենք զանգում ենք էլի այդ, այսինքն առանց 374-ի արտասահմանից հնարավոր չէ կապել Հայաստանի Հանրապետության հետ, այդպեսի քողարկված Հայաստան բառն է, որպես բարձ լավ, ինչ միտք ծակեց, որ այսպիսի համերգ կազմակերպեք, ինչի workout, ինչի, ուրեմն, այն մարդկանց համար, որոնք որ կարծես թե հնարավորություն չունեն զբաղվելով դրան։ Դե սկսենք նրանից, որ ինչից այդ միտքը առաջացավ։ Առաջինը ասեմ, որ 2014 թվականից ես զբաղվել եմ ակտիվ որպես կազմակերպիչ հասարակական գործունեությամբ, ու իմ նախաձեռնություններով իրականացրել ենք տարբեր բարեգործական եւ նույնիսկ մշակութային ծրագրեր, միջոցառումներ այստեղ եւ Մոսկվայի հայ համայնքում։ Ես մինչեւ պատերազմը վերջին մոտ 10 տարին ապրել եմ Մոսկվայում, գալ գնալով այսպես։ Դա մեկ։ Երկրորդը ինչի workout, որովհետեւ ես սիրում եմ շատ առողջ ապրելակերպը, կարելի ասել ամեն օր մարզվում եմ։ Այսօր էլ այստեղ գալուց առաջ մարզվել եմ առավոտ շուտ, նոր եմ ձեզ հյուր այցելել։ Այս շոքին դուրսը։ Դա առավոտյան ժամը 7-ին այսպես շոք չէ, 8-ից է շոքը սկսվում, 8-ին ես արդեն տուն եմ գնում։ Հա, ու կապված հենց workout-ի հետ այստեղ Մոսկվայից, որ ամեն անգամ գալիս էի, միշտ խնդիր էր առաջանում, որ դուրսը մարզվելու խնդիր ունենք, էլի։ Որտեղ մարզվում։ Ընդհանուր ինֆրաստրուկտուրան, այսինքն ոչ միայն մարզահարապարակները, ասենք պարկեր, բան շատ քիչ են։ Այո։ Ու անընդհատ է խնդիրը, հա, այնտեղի համեմատ։ Դե որտեղ այնտեղ ամեն Բաքու մի քանի հատ կա։ Այո, այո։ Համ խաղահարապարակներ, մարզահարապարակներ, տարբեր էքստրեմալ վիդերով զբաղվելու համար էլի այդպիսի հարապարակներ։ Ու որ այդ խնդրին անընդհատ առնչվում է, ես էլ որ գալիս էի, այտենց մի քանի օրով գալիս ես, չես ուզում գնաս ջիմ, բան, ուզում ես մաքուրոթին, մեր հայկական արևիտակ, բա։ Ու անընդհատ խնդիր է, անընդհատ հարմար չի զորիչներ։ Մեջ հայկական մեջ արդյոք մարդիկ բացօթյա պարապողներից են։ Այո, բացօթյա տարածքում ամոթի այդ զգացումը արդյոք հայկական չի։ Շատ պարապողներ են, չէ՞։ Չէ, առավոտյան որ վազում են։ Այն կանանց մոտ կա կոմպլեքսներ այս առումով։ Հայ կանանց։ Այո, Ուկրաինուրի մոտ չկա դրանից։ Այդ առավոտյան չէ խոսում։ Իրականում այդ բանը իրականության մեջ կա, իրոք, ճիշտ եք ասում, բայց որ առավոտյան ես ասում եմ, ամեն դեպքում մի քանի ինչ որ այդպիսի մարզահարապարակի տես բաներ, տեղեր կան, որտեղ այո, ասեմ որ տատիկներ, կանայք, աղջիկներ, այն որ բոլորն էլ պարապում են։ Թումոյի այգի, Թումանյանի, այո, Սիրաների այգիում, Ծիծեռնակա բերդում, մոնումենտում, հաղթանակի այգիում, այո։ Մեր մոտ sense կարծրատիպ կա, էլ ասում են, հա դե մերոնք պարապող չեն, սարքես չեն գնա, բան, բայց ես գիտեմ որ այդպես չի։ Չէ, արդեն ոկաուտի ֆեդերացիան ունեն, գիտեն որ տղաները պարապում են, շատ լավ միտք է իրականում։
Իսկ որտեղ է դա կառուցվելու, որ թաղամասում, արդեն գիտեք, որոշել ենք մի քանի վարչական շրջաններում, մենք շարունակական է լինելու, հիմա չասեմ առաջինը որտեղ ենք ուզում, դա թույնի սուրպրիզ, համերգից հետո արդեն կհայտարարենք, ու կապված սահմանափակ, իսկ մոտավոր երբ է կառուցվելու, եթե օրինակ համերգը շատ հաջող անցավ եւ ընթացքում դե ամիջապես կզբաղվեն, ամիջապես կզբաղվեք, հա, այդ կապված սահմանափակ հնարավորություններով մարդկանց հետ պատերազմից հետո դե մենք շատ ենք այցելել տարբեր այսպես բուժ հաստատություններ, ընտանիքներ եւ այլն, մեր աչքերով ենք տեսել այդ խնդիրը, որ հիմա շատ-շատ արդեն հազարներով ավելացել է, ու մեծ մասը պատանիներ, երիտասարդներ, որ հա, պիտի պատանի չասեմ, սխալած, երիտասարդներ ամեն դեպքում, հա, 18 պլյուս, հա, ու այդ մարդիկ շատերը այսպես ոգևորված, իրենք հեշտ կոտրված չեն, նույնիսկ են լիարժեք առողջ մարդկանցից էլ ավելի կյանքով լցված են, ու բնականաբար այդ մարդիկ պիտի մեր պես հավասար իրավունքներ ունենան ու հնարավորություններ անվճար մարզվելու, հա, ես Մոսկվայում տեսել եմ տարբեր այդպիսի մարզահրապարակներ, որտեղ հենց այդ խնդիրներ ունեցող մարդկանց համար կան տուրնիկներ, զուգահեռ, այո, ամեն ինչ հարմարեցված է, որ նրանք է, տուրնիկները ավելի ծածր, բրուսյաները ավելի ծածր, հատուկ հարմարեցված են, մի քիչ ուրիշ, այո, կոնկրետ կոնստրուկցիաներ է, էլի, ու հիմա ուզում ենք այդ բանը ստեղ իրականացնել, էլի, որ կարողանան այդ տղաները նաև մասնակցեն եւ աղջիկները, եթե կան այդպիսի, լավ, եկեք անդրադառնանք ձեր արվեստին, ռեփ, Հայաստանում ռեփը մի պահ վերել կապրեց, հետո կարծես թե քնեց, եւ հիմա չգիտեմ ինչ անհասկանալի վիճակում է, համեմատելով օրինակ Ռուսաստանի հետ, որտեղ որ այս վերջին տասնամյակում ասում են, որ ռուսական ռոքի դրոշը, որը որ վայր ընկավ, բարձացրել են հենց ռուս ռեպերները, եւ այնտեղ ցնցում է ռեպը, ռեպ աշխարը, ռեպերները եւ այլն, ну չենք խոսում Տիմոթիի մասին հիմա, մենք խոսում ենք իսկական ռեպերների մասին, դա օքսիմերոննա, դա սկրիպտոնիտնա, չնայած նա Ղազախստանցի եւ այն այդպիսի դեմքերի մասին, ինչ իրավիճակ է Հայաստանում եւ ինչ եք դուք եկել ասելու եւ ինչ ասելիք ունեք եւ այդ հակախոսքը, որը որ դուք ասում եք, ինչի մասին է դա, դե իրականում այդ հակախոսքը ինքը արդեն գեղարվեստականացված է վաղուց, որովհետեւ 13 տարեկանից աղին ժամանակի անցել, բայց կապված ստեղի ռեպի հետ, տեսեք, ստեղ միշտ հիփ-հոպը ապրել է, իրականում ես հիշում եմ, որ շատ վաղուց մենք մեր նույնիսկ բրեյքդանսի խմբով ձեր մոտ հյուրեր ենք եղել, այո, այո, մենք գրաֆիտի փառատոններ ենք արել, ռեպերների, հիփ-հոպերների, այսինքն ես վաղ տարիքից եմ դրա մեջ եղել, թե որպես մասնակից, թե որպես նաև նախաձեռնող, ու ոչ մի վատ բան բնականաբար չեմ կարող ասել, որովհետև ստեղ այդ մշակույթը միշտ եղել է, միշտ փողոցներում այդ հիփ-հոպը միշտ ապրել է, ուրիշ բան, որ հիմա ես կապը պահում եմ թե բրեյքդանսի այդ community-ի հետ, թե ռեպերների հետ շատ շփվում ենք, այդ մարդիկ իրար հետ տենց կոնտակտի մեջ չեն շատ, այսինքն հիփ-հոպը որպես մշակույթ ավելի քան պառակտվել է, միգուցե դա նորմալ է, ես չեմ քննադատում, բայց հիմա ես տեսնում եմ, որ հնարավոր է այսպիսի հասարակական նաև նախաձեռնությունների միջոցով այդ բոլոր մարդկանց գոնե տարին մի քանի անգամ բերել մի դաշտ, համախմբել փառատոն, այսինքն բերել այդ մի դաշտ, որպիսի առաջինը չմոռանանք, թե որտեղից ենք մենք գալիս, այսինքն դա միասնական մշակույթ է, իսկ երկրորդը, որպիսի լինի իրար միջև կապը, որովհետև տեսեք, ռեպերները իրենք մի քիչ ավելի այսպես հանրային են, էլի, շփվող, բան, ասենց իրենց խոսքը, համերգներ, բան, բրեյքդանս պարողները առհասարակ աշխարհում պարողները ավելի շատ իրենց դպրոցներում են լինում, մարզվում են, բան, հիմա բրեյքդանսը օրինակ մտել է օլիմպիական մարզաձև, հիմա ինչ վատ կլինի, եթե Հայաստանի ռեպերների մեծ մասը սկսի օրինակ սատարել ինչ որ ձևով դրան, ինչ որ միջոցառումներ կազմակերպի ու այդ դրանով զարգացնի նաև բրեյքդանսը եւ այլն, չէ, դա ամինչը հասկանամ, ես ուղղակի ուզում հասկանամ, ինչի մասին է այսօր հայկական ռեպը, ինչի դեմ է պայքարում եւ կա այդ պայքարը արդյոք, թե ամեն մեկը իր համար ինչ որ խնդիր ունի, դեռ որ ասեմ, չկա, սուտ կլինի, որովհետեւ առաջինը ասեմ, որ ամեն ինչ չի, որ ես հասցնում եմ լսեմ բնականաբար, այսինքն չեմ կարող ինչ որ ընդհանրական կարծիք հայտնել, բայց բնականաբար բողոք եւ այլն կա, բողոքը դրական իմաստով, այսինքն ազատ խոսքի որպես բողոքը դրական իմաստով, բայց որ ասենք, որ մեր ռեփ ասպարեզում այսպես ռեփ արտիստները կարող են ինչ-որ մեծ ազդեցություն ունենալ քաղաքական հասարակական գործընթացների վրա, քաղաքական հասարակական չէ, բայց գոնե երիտասարդների վրա, օրինակ Ռուսաստանում նրանք ահռելի ազդեցություն ունեն այդ
13 տարեկան երեխաներից սկսած։ Եվ նաև վատ, այո, նաև վատ, եւ դրա դեմ դրա արչեւ արդեն պայքարում են, բայց տեսնում են, որ պայքար անհավասար է։ Հետո բացի դրանից ռուս ռեպերները այն մարդիկ, որոնք որ, ну, չակերտավոր ռեպերները կամ նոր սերնդի ձայնը արդեն գովազդում են, աշխատում են գովազդում, գումարներ են վաստակում եւ այն։ Մեզ մոտ կարծես թե ինչ որ անհասկանալի վիճակ է։ Իսկ հատ այսպեսի հարց է։ Առաջարկում եմ մի հատ լսեի, որ մարդիկ, որոնք որ չգիտեն թե ինչ է անում, ney 374-ը մի հատ լսենք, ով որ ծանոթ չի, միգուցե ձեր համար դա կլինի պրեմիերա, մարդիկ, ով որ գիտեն, եւս մեկ անգամ կվայելեն, լսենք, հետո վերադառնանք մեր զրույցին եւ հասկանանք, թե ինչի դեմ է առհասարակ պայքարում։ Այդ հարցն է, ինչ ունի ասելու նա։ Ney 374 շատի եթերում գնացինք։ Դիտեցինք մեր այսօրվա հյուրի N374-ի վիդեո հոլովակը եւ այսպեսի մի հարց ունեմ։ Օրինակ իմ համար իմ մանկության տարիներին ռեպի կլասիկ կերպարը դա Թուփակն էր, ով միշտ խոսում էր, այո, ով մարդիկ Թուփակը։ Միշտ ասել։ Չնայած մարդիկ ասում են, որ կենթանի են նա։ Դե, չի կարող ասել, անհավաստակ։ Ահա, Թուփակը։ Այսպես, նա ուներ ասելիք, հա, իր լսողներին եւ աշխարհին, կարելի ասել։ Ինչ ասելիք ունեք դուք եւ ինչի մասին եք խոսում, ինչի մասին է ձեր երգերը։ Լավ հարց է, իրականում շատ գրագետ է ձևակերպած։ Ես հիմա նոր իմ ալբոմն եմ պատրաստում, թողարկել համերգից հետո, համերգը մարզահարապարակ կանեն, կզբաղվեմ արդեն դրա ռելիզով։ Այնտեղ լինելու է մոտ 20 երգ ու ինքը լինելու է հենց կոնցեպտուալ ալբոմ։ Այսինքն, ոնց որ իմ այս մշակույթի մեջ իմ քայլերը, սկիզբը, ինչերի եմ ես բախվել, ինչ ճանապարներով եմ անցել եւ ուրեմ հասել։ Այսինքն դա ընդհանրապես բողոքը ընդհանրապես խոսքը կապված է առաջինը նրա հետ, որ ամենակարևորը պետք է միշտ լինես արդարության կողմից, նույնիսկ եթե անարդարությունը տեղի ունենում եւ վտանգված է քո անձը նույնիսկ, բայց դու չես կարող լռել, պիտի խոսես, դա մեկ։ Երկրորդը սեփական, այսպես ասած, արժանապատվությունը, որ ամեն դեպքում պիտի միշտ դու քո որպես մարդ մնաս մարդ, դա երկում։ Երրորդն էլ արդեն կապված նրա հետ, որ ընդհանրապես պատանեկություն, երիտասարդություն մանավանդ ռեփ երաժշտության մեջ, նույնիսկ Հայաստանում էլ այդպիսի բան կա, տանում է հաճախ որ դեպի ինքնակործանման ուղիներ։ Ես էլ եմ այդ ուղիներով փոքր ինչ քայլել։ Հա, այսինքն քեզ դա այդ մշակույթը քեզ տանում է փողոցներ ավելի շատ ու արդեն, ասում եմ, նույնիսկ ինքնակործանման եզրին են մարդիկ հայտնում, որը անհամեմատել է երևի թե Հարլեմում այդ ամենը։ Իրականում ասեմ, որ այնքան էլ չէ։ Հա, ասեմ, որ այնքան էլ չէ։ Չգիտեմ, որ երրորդ մասիվում, բայց իրոք այդպիսի բան կա, հիմա էլ կա, շատ են մարդիկ, ում հետ մենք սկսել ենք եւ այլն, իրենք այդ ճանապարով գնացել են, ուղղակի չեմ ուզում շուտ մասնավոր պատմություններ պատմեմ։ Ու ինչպես կարելի է, նայեք, խուսափել, ինչպես կարելի է դրանից դուրս գալ եւ հաղթահարել ուրիշներին ցույց տալ, ինչ որ ճանապարներով չարժե գնալ։ Բարձ։ Եկեք վերադառնանք համերգին, հուլիսի 1-ին Մեծո ակումբում, եւ նշվում է, որ լայվ է լինելու։ Ինչի համար է դա պետք, չէ՞ որ ռեպը դա բիթեր են, բիթերը կարա ինչ որ DJ, մի ես չէ, DJ, լավ DJ։ Եվ այլն, ինչի համար է պետք, ով է եւ ինչ են նշանակում լայվ։ Իրականում ճիշտ եք ասում, հա, ռեպը ինքը կլասիկ տեսակ է, դա DJ-ն է եւ MC-ն։ Բայց այս դեպքում ես ցանկացա անել մի փոքր ավելի արվեստին մոտեցնել, դա, այսինքն որ ամբողջ երաժշտությունը լինի կենթանի կատարմամբ, բոլոր գործիքները եւ DJ-ն է լինելու իհարկե։ Այսինքն հարվածային գործիքներ, գիտարներ, հարվածային շեփորային գիտարներ եւ այլն, եւ DJ-ը, ով որ նաեւ տրեքերի մի մասը նվակելու է հենց կենթանի։ Ահա։ Այսինքն փարդի վրա։ Հա, այսինքն որ նպատակը որն է, որ ցույց տանք մեր հասարակությանը, որ սա այն երաժշտությունն է, որը կարող է այդպես հնչել եւ հնչում է լավ շատ այդպես, ու այսպես մի չորակ բարձրացնենք ու փորձենք ավելի շատ մարդկանց շնորհակալ ենք այսօրվա ձեր ինֆորմացիայի համար եւ
հիշեցնում ենք, որ հուլիսի 1-ին Մեծո ակումբում տեղի է ունենալու NEI 374-ի NEI-MESIS բարեգործական համերգը։ Իդեպ անպայման, ինչպես նշեց մեր հյուրը, շատ հետաքրքիր է լինել, որովհետև կենթանի նվագախմբի ուղեկցությամբ է լինելու և ամբողջ գնալու է բարեգործական նպատակներով, ստեղծվելու է workout բոլորի համար, հաշմանդամություն ունեցող մարկանց համար, workout խաղա սրա և մարզասրա։ Ոչ միայն, կարող են բոլորը մարզել և մարդիկ, որոնք որ չունեն հաշմանդամություն և մարդիկ, որոնք ունեն այդ խնդիրը, բոլորը կարող են մարզվել։ Դե ինչ, կհանդիպենք Մեծո ակումբում, սպասենք նաև նոր CD կամ սկավարակի, կամ հիմա չգիտեմ սկավարակի, ինչ ալբոմի, այո, թողարկմանը, մաղթում ենք ամենայն հաջողություն և ևս մեկ հարց, դուք մենակ եք լինելու, թե լինելու են նաև այլ մարդիկ, որ հետաքրքիր հյուրեր են լինելու են նույնիսկ ինչ-որ այսպեսի կոմեդի, ստենդափ վիճակներ, այսինքն հա, ռեփ, հումոր, հա, ռեփ, հումոր, կյանք, ուրախ երեկո է լինելու։ Իսկ այս պահին գովազդ մեր եթերում, շատ կարճ դադարից հետո կոմերցիոն, կվերադառնանք և շատ հետաքրքիր հյուրերի կունենանք։ Գովազդ Շանթի եթերում։ Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։